Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտող, տաղավարում այս պահին մենք ողջունում ենք արդեն մեր առաջին հյուրին, գրականագետ պարոն Դավիթ Գասպարյանն է մեզ հյուրընկալվել, և մենք խոսելու ենք մի քանի թեմաներից, նախ պետք է ողջունենք ձեզ պարոն Գասպարյան, բարի առավոտ, և ներկայացնենք հեռուստադիտողին մեր հիմնական այսօրվա թեման, Արտակ Համբարձումյան, մի անուն, որը քչերին է հայտնի, ես մինչ կանդրադառնայինք արդեն Արտակ Համբարձումյանին, նախ ուզում էի ներկայացնել հեռուստադիտողներին մի գիրք Ոսկե շղթա հայ քնարերգության ընտրանի, որտեղ զետեղված են մեր բոլոր հայտնի գրողների, երևի թե կարող ենք ասել մի քանի լավագույն ստեղծագործություններ, այո, պարոն Գասպարյան, և նաև այստեղ տեղ է գտել Արտակ Համբարձումյանի ստեղծագործությունները, և գիրքը, եթե չեմ սխալվում, հենց նվիրվում է նրա ծննդյան 45-ամյակին, խնդրեինք, որ դուք ներկայացնեիք, նախ ասենք, որ նոր անուն է հայ պոեզիայի համար, և ցավոք քչերը գիտեն, արդյոք իսկապես ճիշտ էր, որ այս գիգանտների, հայ պոեզիայի գիգանտների մեջ տեղավորվի նաև Համբարձումյանի ստեղծագործությունը? Ուրեմն նավաստիները մի սովորություն ունեն, նոր նավաստուն մի անգամից բռնում կսում են օվկիանոսի մեջ, ծովի մեջ, լողաց եկավ ապ, իրենցն է, չեկավ ձկներինն է, ապ թե նավը պետք է, ապ դեպի իրենց էլի, չեկավ ձկներինն է, օվկիանոսինն է, հիմա մենք այս փորձարկումն արդեն արել ենք, որովհետև ժամանակին տպագրեցինք սպասիրին ստեր վերնագրով համահավաք միջողովածու, իր տեսակի մեջ գրեթե եզակի, որ ընդգրկում է բանաստեղծի ամբողջ հառանգությունը, այդ գիտական հրատարակությունն է, լուրջ հրատարակությունն է, և ունեցավ երկու հրատարակություն տարբեր տարիների, հիմա այս տարբերակը նախընտրեցինք նրա այսպես հերթական Նոբելյանի առիթով, և այս տարբերակը ստեղծելը այսպես զրույցների մեջ ձևավորվեց գաղափարը, նախագիծը, այ մի գիրք հայ պոեզիայի մի ընտրանի, որ լինի ընթերցողի ձեռքին, մարդու ձեռքին, ցանկացած պահին իր սիրած բանաստեղծությունը բացի ու կարդա, այս ծրագրով սեղանի գիրք, գրպանի գիրք, արձեռն բանաստեղծություն, տարբեր արտահայտություններ ու վերնագրեր կան, այդ գաղափարով սկսվեց, խորացավ, և ահա դարձավ այն գիրքը, ինչ տրված է սեղանը։ Հետաքրքիր է իմանալ, ես իսկապես ուզում եմ հասկանալ, ինչպես եք դուք հասկանալու, որ նավաստին վերադարձավ ապ։ Դա շատ կարևոր բան եք ասում, ուրեմն նավաստին ոչ միայն վերադարձավ ապ, այլև իր տեղը գտավ հետեղ, որովհետև մենք երբեմն պոեզիայի մասին դատողություններ անում ենք այսպես փորձարարական շրջան, հաջող է, լավ է, էս է, էն է, այսպես զեղչերով միշտ, բայց բանաստեղծություններ կան, որոնք արդեն ժամանակի ընթացքում իրենց արդարացրել են, հնչել են, ճանաչվել են, այլ բան, որ գրողներ կան, որ այսպես համազգային ճանաչում չունեն, դա էլ է բնական այս մեր ժամանակներում, այս մեր տեղեկատվության կտրվածության և մեկ ուսացվածության ժամանակներում, բայց ճանաչողները գիտեն, այդ գրքերը ասել են ընթերցողներին, այնպես որ նա իր տեղը գտել է։ Մենք ունենք այլ ծրագիր նաև, սա այսպես դասական շրջանն է, գալիս ամփոփվում է նոր բանաստեղծով, երիտասարդ բանաստեղծով, ունենք նաև այլ ծրագիր, ընդհանրապես ժամանակակից պոեզիան, ասենք 60-ականների ցեսքով, 20-րդ տարի 60-ականների ցեսքով, ընդգրկել և դարձյալ, այսպես արդեն սերնդակիցներին, ժամանակակիցներին իրար կողք դնել, և դա էլ պիտանի կլնի թե ընթերցողին, թե դպրոցին, թե նրանց, ովքեր հետաքրքրվում են պոեզիայի։ Իսկ 60-ականներից այս կողմ արդեն դեպի 21-րդ դար ժամանակակիցների շրջանում կան լավ գրողներ։ Անշուշտ կան, անշուշտ կան, այ, եթե դուք մասնակցեիք օրեր առաջ տեղ ունեցած գրական մի լիագումար նիստի, ոչ համագումարի, ապա կզգայք, որ այդտեղ հիշվեցին անուններ, եթե մի քիչ էլ գործին մոտ լինեք, կմտածեք, որ շատ նշանավոր դեմքեր, շատ լավ բանաստեղծներ չհիշվեցին, մոռացվեցին, մեր նպատակը այն է, որ ոչ մի լավ բան չմոռացվի, ոչ մի լավ բանաստեղծ ստվերում չմնա, բոլորին հավաքենք, այսպես որպես իրոք ոսկե շղթա ներկայացնենք մեր ընթերցողին։ Պարոն Գասպարյան, բայց արդյոք դա միայն գրականագետների պատասխանատվության վրա է դրված, որ ոչ մի լավ անուն չմոռացվի և որ նրանց գործերը տեղ գտնեն գրքերում և հանրությունն էլ ունենա հնարավորություն ընթերցելու այդ աշխատանքները և ճանաչելու մեր այսօրվա ժամանակակից գրողներին։
գրականագետների, քննադատների գործերից մեկը դա է։ Դրա համար կան նաև հրատարակչություններ, որ նախաձեռնություն կարող են հանդես բերել, կան առանձին անհատներ, տարբեր է մոտեցումը, բայց այն, որ համանման գրքերը լավ կլինի, որ գրականագետների, քննադատների խմբագրությամբ դրանց հայացքի ներքո անցնեն, դա միայն գրքին օգուտ կբերի։ Պարոն Գասպարյան, ոսկե շղթա հայ քնարերգության ընտրանի, մենք խոսեցինք, որ հայ պոեզիայի տիտաններն ու հսկաներն են այստեղ զետեղված իրենց ստեղծագործություններով, որտեղ տեղի գտել նաև Արտակ Համբարձումյանի ստեղծագործությունը, իսկ եթե փորձենք ավելի կոնկրետ հասկանալու, թե ովքեր են ում ստեղծագործություններն են։ Հա, ուրեմն այստեղ մեր նախագրային շրջանից, պանայուսական շրջանից, Վահագնի ծնունդից սկսած, ուրեմն Վահագնի ծնունդ, այդ շրջանի պանայուսական արժեքները դրանք, որ մեր սկիզբն են ազդարարում, գրական սկիզբը։ Այնուհետև այստեղ զետեղված են Մաշտոցի, Խորենացու, Սահակ Պարթևի, Հովան Վանանդեցու, Նարեկացու, Շնորհալու, մի շնորհալի մյուս նշանավոր դեմքերի, նոր շրջանի բոլոր նշանավոր դեմքերի, նորագույն շրջանի դարձյալ բոլոր նշանավոր դեմքերի երկերը, ընտրովի նրանց գլուխ գործոցներ, այսպես ասենք, սերուսկը ստեղծագործության։ Այնպես որ իրոք ոսկե շղթա, որի մեջ ամբողջ հայ ժողովրդի բնավորությունն է, հայ ժողովրդի պատմական անցյալն է, ներկան է, այն հայոց լեզվի զարգացման շրջաններն են ու փուլերն են։ Այս կապակցությամբ ասեմ, որ հին շրջանը մենք զետեղեցինք աշխարհաբար թարգմանությամբ, որովհետև գրաբար ընթերցողի համար դժվար կլիներ։ Իսկ միջին հայերեն գրված գործերը պահպանեցինք այնպես, ինչպես կա, որովհետև միջին հայերենը այսպես թե այնպես մատչելի ընթերցողին։ Իսկ մնացած արդեն իրենց տեղը ունեն այնպես, ինչպես գրվել են։ Հին շրջանի համար այդ բանն արեցինք։ Հիանալի մի ընտրանի է բոլոր այն մարդկանց համար, ովքեր միգուցե ավելի վառ և հստակ պատկերություն չեն կազմում հայոց պատմության և հայոց գրականության մասին, այս ընտրանին ընթերցելով փոքր-փոքր արդեն կարծիք կարող են կազմել յուրաքանչյուր գրողի մասին։ Եվ կրկին վերադառնալով մեր ժամանակակից գրողներին, եթե այս պահին անկյաս լինենք, պարոն Գասպարյան, արդյոք 100 տարի հետո կամ 80 տարի հետո մենք կունենանք այսօրվանից մնացած այնպիսի անուններ, ինչպիսին էին օրինակ Թումանյանը, Չարենցը, Սևակը։ Գիտեք ինչ, մեր աչքի առաջ ապրում ստեղծագործում էին Համոսայանը, Հովհաննես Շիրազը, Պարույս Սևակը, ուրիշ հեղինակություններ, և նրանց ներկայության ժամանակ էլ կասկածներ կային, քննադատական խոսքեր են չէր, խիստ քննադատական խոսքեր, երեք Շիրազի ծննդյան 100-ամյակը նշեցին, բայց Շիրազի մասին ոչ մեկի մասին այնքան բացասական բան չի տպագրվել մամուլում, որքան Շիրազի մասին։ Այդ Շիրազը մեր հսկաներից է։ Այնպես որ այսօրն էլ կա, այսօր շատ են հայտնի խոսքը, չի ասում են, բազում են կոչեցյալք, սակավ կեն ընտրյալք, կոչվածները շատ են, ընտրվածները քիչ։ Հիմա կոչվածների ժամանակն է, կոչվածները շատ են, հետո ժամանակը ցույց կտա, կընտրվի եւ անպայման այսօրվա բանաստեղծներն էլ իրենց հեղինակությամբ ու նշանակությամբ կկանգնեն այս ոսկե շղթայի մեջ։ Պարոն Գասպարյան, Լիլթը հիշեց նաև Չարենցին ու նաև հիշեցնենք, որ անցած ամսվա 27-ին, նոյեմբերի 27-ին մեծ բանաստեղծի մահվան օրը նրա հիշատակության օրն է։ Հետաքրքիր է իմանալ, բնականաբար այդ օրը դուք ան մասին չմնացիք միջոցառումներից, որքանով է պոպուլյար Չարենցը այժմյան երիտասարդության շրջանում որպես պոետ, որպես անընդհատ ընթերցվող հեղինակ։ Ուրեմն այսօր եթե մի բանաստեղծ կա, որ այդքան ժողովրդական է, այդքան տարածված է եւ այդքան այսպես եւ երիտասարդության մեջ եւ ավակների մեջ հետաքրքրություն է հարուցում, դա Չարենցն է առաջին հերթին։ Առաջին հերթին Չարենցն է, հետո նոր մյուսները։ Չարենցի երևույթը շատ բացառիկ է եւ վերջին գիրքն էլ, գիրք մնացորդածը, որ տպագրվեց, բայց դժվախտաբար ընթերցողին չհասավ, այդ գիրքն էլ մեծ հետաքրքրություն առաջացրեց։ Ես գիտեմ գրախանութներում են դրսում գիրք վաճառողները, որքան գրավաճառները, բազմիցս ասում են, շատ են հետաքրքրվում, հետաքրքրությունը եւ երիտասարդների ուսանողության մեջ եւ ավակների մեջ շատ մեծ է։
Բնականաբար, այո, ընդրում։ Եվ ինչու այդ մեծ պայքարը, որ այդ գիրքը ի վերջո չդառնա հասանելի հանրության համար։ Միգուցե այդ գիրքը ընթերցելուց հետո մեր հասարակության կարծիքը մեծանուն գրողի մասին կփոխվի նրա նկատմամբ։ Դա մտավախություն է թե Չէ, կփոխվի նրան դրականը։ Այդպես բան չկա, ուրիշ ճանապարհ չկա։ Ավելի բանաստեղծին լիարժեք եւ ամբողջական կճանաչեն։ Որովհետեւ դժբախտաբար մեր ժողովրդի գիտակցության մեջ չարենց են տաղարանի մի քանի բանաստեղծությունները, ինչը լինի չարենց է։ Բայց այնտեղ չարենց էպիկական լուսաբաց գիրք ճանապարհի անտիպիտխարի մի ժառանգություն, այս ամենը կամաց-կամաց պիտի դառնա մեր ժողովրդի այսպես սեղանի հացը։ Ճանաչեն, իմանան, խորանան եւ իրենց մեծին մեծի պես կնահատեն, ոչ թե հարմարեցնեն իրենց պստիկ չափի մեջ, ասեն, այսքանով էս բավական է։ Այդպես նաև գրականագետներ կան, որ ամբողջական չարենց չեն ճանաչում, բայց դասախոսություններով, բաներով հանդես են գալիս, վարկաբեկելով եւ իրենց եւ փոքրացնելով հսկաներին։ Փաստացի, բայց հնարավոր չէ ամբողջությամբ չարենց ճանաչել, քանի որ անտիպ գործեր կան, որոնց ճակատագիրը փաստորեն այդպես էլ անհայտ է մնում։ Այդ հարցին էլ այսպես պատասխանեմ։ Ուրեմն Չարենցը վերջին տարիներին գիրք ճանապարհից հետո 33-34 թվականներ արտակարգ շատ է գրել։ Այդ շատ գրածից առաջին 3 գիրք տպագրվել է։ Ուրեմն մեկը Անտիպ եւ Չահակված երկեր, խորհրդային ժամանակ 83 թվականին, մյուսը Նորահայտ էջեր 96 թվականին եւ երրորդը այս գիրք մնացորդած Անտիպ ժառանգությունը։ Բայց սրանից դուրս դարձյալ կա անտիպ շարանգություն, որը պահվում է մասնավոր անձանց մոտ եւ մի գեղեցիկ օր հավանաբար իրենք կտապագրեն կամ դրանցից մեկը դուք հնարավորություն ունեցաք ձեռք բերելու եւ կարողացաք հասնել այն բանին, որ ֆինանսավորվեց եւ տպագրվեց, բայց չտարածվեց։ Բայց տպագրվեց պետության հենց աջակցությամբ։ Դրա ճակատագիրը ինչպիսին է լինելու։ Գիրք մնացորդած ժողովածուն տպագրվեց պետական պատվերով, պետությունը նպաստեց, տպագրեց, հրաշալի գիրք դուրս եկավ։ Բայց քանի որ գիրքը ընդգրկում է բաղականին բաց ստեղծագործություններ, Չարենցը իր հանճարի մեջ մահվան առաջ կանգնած ամեն ինչի մասին էլ գրում էր, դա այսպես ոմանց այսպես դուր չեկավ, տարբեր պատճառաբանություններ հորինեցին եւ դա ընդամենը 1-2 հոգու հրահրած անհարկի աղմուկ է, որը կարծում եմ կհաղթարվի այնքանով, որքանով այս գիրքը եթե կալանել, դրել, նստել են վրան, ես ինքս նոր հրատարակություն կտպագրեմ եւ կտամ ընթերցողին։ Պարզ անխուսափելի է։ Ընթերցողը սպասում է այսպես։ Այստեղ ուղղակի պետք է երևի, հա, ոչ ներողություն, եթե ես գնահատական եմ տալիս անհարկի, պետք է ուղղակի հասկանալ, որ ինչ էլ գրվել է, Չարենցի կողմից եւ մենք պիտի այնքան գիտակցություն ունենանք, որ հանճարներին չխմբագրենք եւ չհամարեցնենք մեր չափին։ Հանճարը անսահման է, պիտի գնալ դեպի հանճարը, ոչ թե հանճարին խմբագրել, ասել այն պատկերացում իմ ճաշակը, իմ ըմբռնումներն այսքանն են։ Ես Չարենց անսահման է, նրան հասնել է պետք։ Եթե չեն էլ հասնում, կոնե չխանգարեն։ Որովհետև եթե ամբողջական գործերը ճիշտ կարդում են, ամեն ինչ ընկնում է իր տեղը, Չարենց այն մեծերից մեկն է, որ գիտեր ինչ է անում եւ գիտեր, որ դալերի հետ է խոսելու։ Եվ խոսելով հենց մեծերի մասին, նաեւ անդրադառնանք դպրոցականների ծրագրին։ Միայն ընթերցելով ամեն ինչ պարզ չի դառնում, նաև շատ բան կախված է թե դպրոցականներին է խոսքս վերաբերում եւ թե արդեն համալսարանում դասախոս, ուսանող եւ աշակերտ ուսուցիչ այդ փոխհարաբերություններին երեխային հասանելի դարձնել նախ գրողին, այնուհետեւ արդեն պարզապես նրան հանձնարարել, որ պետք է գնաս տուն եւ ընթերցես այդ գրողին։ Շատ կարևոր բան եք ասում, գիտեք, դժվարությունները պետք է վերացնենք, մատչելի դարձնենք գիրքը, գրողին, գրողը հասանելի, թեթև, մատչելի պիտի լինի։ Այս գիրքը նաև այդ նպատակադրվածությունն ունի, որ ամբողջը միաժամանակ այսպես տրվի մարդուն։ Բացի աշակերտը, աշակերտի համար կա, ուսանողի, ուսանողի համար կա։ Ինչ վերաբերում է դասագիրք, գրող, ծրագիր, չէ՞ էլի հարցադրում արեցիք, դրան պատասխանեմ։ 7-9-րդ դասարանները հիմնական դպրոցում, 7-ից 9-րդ դասարաններում ծրագրային հեղինակներ են։ Այն էլ ծրագրային, այն էլ դասական գրողներից բոլորը չէ, որ տեղ են գտնում այդտեղ։ 10-11-12-րդ դասարաններում արդեն գրականության պատմություն է, դարձյալ ծրագրային հեղինակներ են։ Իսկ ավելի ներքև, ասենք 4-5-րդ, 6-րդ, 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 6-րդ դասարաններում
ազատ է ավելի։ Այդտեղ քաղաքականությունը ներկայացվում է թեմատիկ խմբավորմամբ։ Հայրենիքի մասին բանաստեղծություններ, որը նվիրված բնությանը եւ այլն եւ այլն։ Այս ընդգրկման մեջ հեղինակներն ազատ են եւ կարող են ընդգրկել թե դասական հեղինակների, թե իրենց կողք ապրող գրողի։ Այդպիսի ընդգրկումներ կան եւ այդ դասագրքերում այդպիսի բանաստեղծություններ կան։ Ցանկալի է մեկ նախադասություն, որ ընտրությունը լավ արվի։ Երբեմն սխալ ընտրություն են անում, ինչ դառնում է այսպես շահարկումների նյութ։ Իսկ ընտրության իրավունքը ում պատասխանատվություն։ Դասագիր կազմող, հեղինակ կազմող։ Ես հիշեցի Մարկ Տվենի թևավոր խոսքը, երբ նա ասում էր, երբեք չեմ թողել, որ իմ դպրոցի դասերը խանգարեն իմ կրթությանը եւ ինքնակրթությանը։ Այստեղ երևի անհատը պետք է ցանկություն ունենա հեղինակին ճանաչելու եւ ինքնակրթվելու։ Պարոն Գասպարյան, թույլ տվեք ձեզ շնորհավորել, նաեւ բավականին վերջերս դուք արժանացաք մրցանակի Թեքյան մշակութային միության կողմից Գուրգեն Մահարի կյանք եւ ստեղծագործություն աշխատության համար։ Շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Հուսանք է մյուս բոլորը։ Այո, այո, ես նույնպես ներկայի միջոցառմանը եւ իսկապես մաղթում եմ, որ մյուս ձեր բոլոր աշխատանքներն էլ արժանան գնահատանքին։ Միանում եմ ձեր կարծիքին։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ, կարծում եմ զրուցեցինք այնքան, ինչքան անհրաժեշտ էր։ Այո, շնորհակալություն այցելության համար։ Այս պահին եթերը կշարունակի երաժշտություն, տեսահոլովակ կլինի, այնուհետև մենք կներկայացնենք մեր մյուս թեմաները։ Ձայնը քո սրտից հասա, այտերից արևիպա, ամաչում եմ, բայց կանչում եմ, արի արի ինձ տար, շողքը թերվից երևաց, իջեցրի աչքերս ցած, ամաչում եմ, բայց կանչում եմ, արի արի ինձ տար, էլ չունեմ
Ձերի հեռուստատեսով շարունակում ենք ծրագիրը այս պահին զրուցելու ենք սպորտից, բնականաբար զրուցելու ենք Ռոբերտ Գասպարյանի հետ, բարի առավոտ։ Բարի առավոտ, բարի առավոտ։ Ինչ նորություններ ունես, երևի անդրադառնանք երեկվա հայտարարությանը, հա՞։ Մեր հավաքականի շատ գեղեցիկ թիթեռնիկ ունի։ Այո, շնորհակալություն։ Բատիստուտայի։ Այո, իմ սիրելի ֆուտբոլիստը կապրել։ Բատիստուտան, իսկ ինչ վերաբերում է իսկ ցեր հաղորդավարներ չունես։ Հասկացա, ամանորին կպատրաստեմ ինչ որ մինում։ Լավ, արդենք ինձ թվում է ամենակարևոր իրադարձությունը Հայաստանի հավաքականի պաշտպան Վալերի Ալեքսանյանը ցավոք հայտարարել է կարիերան ավարտելու մասին, անձնապես ճանաչելով Վալերի Ալեքսանյանին, ես բավականին երիտասարդ տարիքում եմ։ Այո, պաշտպանի համար այդ տարիքը ընդհանրապես տարի չէ, եւ եթե հաշվի առնենք, թե միջև քանի տարեկան է Սարգիս Հովսեփյանը, միջև 40 տարեկան խաղաց, Վալերի Ալեքսանյանի համար դեռևս 10-12 տարի առնվազն նա ուներ իր աչքի առաջ, եւ վնասվածքը ցավոք նրան թույլ չտվեց ճանաչել կարիերան, դա ունի ավելի քան 1 տարվա պատմություն, երբ նա իր եւ շատերի կարծիքով հաջողությամբ վիրահատվեց, ուներ ծնկի վիրահատության կարիք, այո, ուներ ծնկի վնասվածք, վիրահատվեց, բավական երկար վերականգնողական կուրս անցավ, մոտ 5 ամիս նա խաղադաշտից հեռու էր, բայց հետո եկավ, վերադարձավ, մասնակցեց իր հավաքականի եւ ակումբի մի քանի հանդիպումների, սակայն նորից անհրաժեշտություն եղավ միջամտել վիրահատություն անել, դրանից հետո արդեն պարզ դարձավ, որ եւս 6 ամիս նա չի կարողանա խաղալ, ծնկի նման վնասվածքները սովորաբար թույլ չեն տալիս վերադառնալ առնվազն 6 ամիս, եւ պարզվեց, որ այն վիրահատությունը, որ նա արել էր առաջին անգամ, այդքան էլ բարեհաջող չէր։ Այո, այդքան էլ բարեհաջող չէր, եւ նման վնասվածքները, նման վիրահատությունները պետք է անեն բավական պրոֆեսիոնալ բժիշկներ։ Վիրահատությունը իրանում էին։ Այո, վիրահատությունն իրանում էին արել, այնուհետեւ նորից պարկեց վիրահատական սեղանին արդեն Գերմանիայում, եւ մի քանի օր առաջ նա գնացել էր Հռոմ, այդ մասին նա գրել էր իր Facebook-յան էջում, մի քանի լուսանկար է տեղադրել Հռոմից, եւ զրուցել էր շատ հայտնի բժշկի հետ, ով ի դեպ Արասոս Միլիսի եւ Յուրա Մովսիսյանի բժիշկներ, եւ ցավոք նա ասաց, որ նման վնասվածքները եւ նման վիրահատություններից հետո հնարավոր չէ վերականգնվել եւ Հայաստանի ազգային հավաքականի ընդհանրապես բարձրակարգ ֆուտբոլի համար, ցավոք մենք ունենք պաշտպանությունը առանց այդ էլ խնդիրներ, եւ Վալերի Ալեքսանյանի պես փորձառու պաշտպանի վերադարձին մենք շատ երկար ենք սպասում, շատ եմ նրա հետ զրուցել, երևի ամիսը 1-2 անգամ նրա հետ անպայման զրուցում էի եւ հարցնում էի, երբ ես վերադառնում, եւ այլն զուտ այսպիսի ընկերական շփումներ, եւ նա ամեն անգամ ասում էր՝ հույս ունեմ, շուտով կվերադառնամ, այսպիսի շատ վատ բան տեղի ունեցավ։ Այո, ցավալի կորուստ է Հայաստանի հավաքականի համար նման պաշտպանի բացակայությունը եւ կարիերայի ավարտ, իսկապես որպես երիտասարդ մասնագետ էլ։ Այո, եւ ասեմ, որ Վալերի Ալեքսանյանի մասին մեր խմբագրությունը հատուկ հաղորդում է պատրաստելու, որպես Հայաստանի ազգային հավաքականի ամենասիրելի ֆուտբոլիստներից մեկ, ի դեպ այո, երկրպագունները նրան բավական շատ են սիրում, եւ սիրելիների շարքին էր դասում Վալերի Ալեքսանյանը, լրացուցիչ ժամանակ առաջիկա թողարկումներից մեկն անպայման կնվիրի Վալերի Ալեքսանյանին, իր հետ կլինեն զրույցներ, հետարքիր բացահայտումներ, մի խոսքով սպասեք անպայման։ Այո, բայց հույս հայտնենք եւ ոգեշնչենք Վալերին, որ նա գտնի մեկ այլ բնակավար կամ գուցե ֆուտբոլում մեկ այլ դերակատարման փանդես գա, եւ անպայման վստահ ենք, նա երիտասարդ է։ Այո, եւ նա շատ փորձառու է, եւ իր գործի մասնագետն է, եւ երեք մի քանի իր գործընկերներ ֆուտբոլիստներ Հայաստանի ազգային հավաքականի նախկին եւ ներկա ֆուտբոլիստներ Facebook-ում բավական ակտիվ էին եւ գրառումներ են կատարում, որտեղ քաջալերում էին Վալերի Ալեքսանյանին, նույն օրինակ Դավիթ Մանոյանի հետ ես զրուցեցի, եւ նա ասաց, որ բավական ծանր է նման, որ նույն Դավիթ Մանոյանը ունի նման խնդիր, եւ նույն բառացիորեն նույն վնասվածքն ունի Դավիթ Մանոյանը, եւ երկար ժամանակ է դարձյալ Դավիթ Մանոյանը չի կարողանում վերականգնվել, այսպես վերականգնվում է 1-2 խաղում եւ նորից կյանքը առաջանում է, պետք է հուսադրել, որ գտնի մեկ այլ սիրելի աշխատանք, որ մեր հավաքականի տղաները չեն հուսալքվի։ Այո, անպայման, ես նրանց հետ, որ զրուցեմ, ինձ թվում է շատ ավելի նոր բաներ կիմանամ այդ թեմայով, մի խոսքով սպասենք լրացի ժամանակ հետագա թողարկումների, մի քանի լուր ներկայացնեմ, որոնք բավական հետաքրքիր են, որից հետո կշարունակենք։
Այսպես պրոֆեսիոնալ բռնցքամարտի սուպեր միջին քաշային կարգում WBO վարկածով աշխարհի չեմպիոն Արտուր Աբրահամը վերսկսել է մարզումները։ Այս մասին ագրել է իր Facebook-յան էջում տեղադրելով իր գլխավոր մարզիչ Ուլի Վեգների հետ համատեղ լուսանկար։ Մարզումները վերսկսվում են դեկտեմբերի 3-ից սկսած կմարզվեմ Կինբաումի մարզաբազայում, այս Facebook-յան իր էջում գրել է Արտուր Աբրահամը։ Շվեդական Էստերսունդ տեղանքում ընթացող բիատլոնի աշխարհի առաջնության հերթական փուլում հավասարը չի ունեցել նորվեգացի դահուկորդ Էմիլ Հերգեսվենսենը։ Նա եզրակիցը ատել է 53.23 վարկյան ցուցանիշով, ընդ որում նորվեգացին բոլոր կրակահերթերի ժամանակ փայլել է դիպուկությամբ, թույլ չտալով և ոչ մի վրիպում։ Նրան ավելի քան 1 վարկյանով զիջել է ուկրաինացի Սերգեյ Սեմենովը, չեխ Միխայել Շլեզինգերը կանգնել է պատվող հարթակի 3-րդ աստիճանին։ Արգենտինացի լեգենդար ֆուտբոլիստ Դիեգո Արմանդո Մարադոնան Դուբայում մասնակցել է ցուցադրական խաղի, հանդիպումից առաջ լեգենդար ֆուտբոլիստը ցուցադրել է իր վարպետությունը, որը կներկայացնենք առանց մեկնաբանության։ Baby, when the lights go down, I remember the voice that was calling my name, and I know that someday you will feel. Այս օրերին Լոնդոնում ընթացավ երկու կարևոր իրադարձություն, նախ կայացավ Լոնդոնի դերբին, որտեղ Չելսին հաղթեց Տոտենհեմին, ինչպես նաև Մեծ Բրիտանիայի մայրաքաղաքում անցավ Վիկտորիա Սիկրետի ամենամյա ցուցադրություն։ Լոնդոնի գործոնից բացի այս երկու իրադարձություններն իրար հետ անմիջականորեն կապում է նաև Ժոզե Մուրինյոն։ Չելսիի գլխավոր մարզիչը գեղագիտական հաճույք է ստացել ցուցադրությունից կնոջ և նստել հետ միասին, այս մասին գրում է Daily Mail-ը։ Երեք ներկայացրիք մի տեսանյութ, որը պատմում էր անգլական Մանչեստեր Սիթի ֆուտբոլային ակումբի ամանորի անակնկալների մասին, Պաբլո Սաբալետան և Դավիթ Սիլվան Ռուբիկ կուբիկ էին հավաքում, հիմա էլ ուշադրության կենտրոնում հայտնվել է Ալեքսանդր Կոլարովը, սերբ պաշտպանի ձեռնոց են դնել ակումբի մարզահագուստի պատասխանատու Լես Չեմպմանը, ծերուկ Չեմպմանի մարզում էր Էդին Ջեկոն, թե ինչ դուրս եկավ դրանից դիտեք առանց մեկնաբանության։ Stop, երկրում Ռումինիա ներկայացնող տենիսիստուի Անդրադա Սուրդենուի հայրը ձերբակալվել է մրցախաղի ժամանակ դստերը հարվածելու համար։ Միջադեպը տեղի ունեցել Իսրայելում կայացած IT և շարքի մրցաշարում։ Հաղորդում են, որ 16-ամյա մարզում մոտ անգամ ախտորոշվել է քթի կոտրված, սակայն նա հերքել է այդ լուրը, մասնավորապես նշելով հայրս հրեշ չեն, միայն 1 ապտակ հասցրեցին, սակայն մեղավորը ես էի, բղավեցի նրա վրա և մի քանի տհաճ խոսք ասացի։ Սուրդեյուն ավելի ուշ ազատ է արձակվել, բայց տուգանվել է 300 եվրոյով։ Ահա այսպիսի զավեշտալի լուր տենիսում հայրական ապտակ է տեղի ունեցել։ Ինչ ապտակ պետք է լինի, որ քթի կոտրված ստանա պատկերացնում։ Դե ես էլ ճիշտ ասած փորձում փնտրել այդ հայրական ապտակ ոդկով կամ տենիսի ռակետով։ Ծաղրեք Դե չէ։ Ես սպասում եմ, ես այսպես համակուշադրությամբ նայում եմ, որ հիմա դրա տեսանյութն եք դիտելու առանց մեկնաբանությամբ, սակայն այդպես եմ չէ։ Ապտակին երկու սպասում։ Եվս մեկ փաստ ինձ համար արձանագրեցի, ես երկեք գիտեի, որ մեր գործընկերը Ռոբերտ Գասպարյանը նորաձևությանը միշտ հետևում է, բայց որ արդեն անդրադառնում եք Վիկտորիա Սիկրետի ցուցադրությունը։ Այստեղ դա բաթեր թելով էր։ Հիանալի, հիանալի։ Այստեղ մեղավորը Ժոզե Մորինյոն էր, ով մշտապես հետևում է ցուցադրություններին, մանավանդ դժվար է չհետևել Վիկտորիա Սիկրետի ցուցադրությունը։ Այո, այո։ Ո՞վ լիներ, որ չհետևել։ Շնորհակալ ենք ծրագիրը, Ռոբերտ, շնորհակալություն։ Կհանդիպենք շատ շուտով եւ հուսանք, որ երբ դու արդեն կապ կհաստատես մեր հավաքականի տղաների հետ, կիմանաս նրանց տրամադրվածությունը եւ ինչ մարզավիճակում են գտնվում։ Անպայման շուտով անպայման։ Անդրադառնանք հայտնագործություններին, մեր գործընկերուհի Անուշ Խաչատրյանը, ով վարում է այս էջը, այսօր անդրադարձել է մի իրի, առանց որի ուղղակի հնարավոր չէր լինել գեղեցիկ և հմայիչքին ու ունենալ փայլուն ատամներ, ու խոսքը ոչ միայն կանանց է վերաբերում։ Քո կարծիքով Ռոբերտ, ինչի մասին է խոսքը գնում, մաստակի։ Ինձ թվում է ատամի մածուկի օրին։
Ոչ Ռոբերտ Գասպարյանը սխալվեց, խոսքը չի վերաբերում ոչ Ատամի Մածուկին, ոչ հատուկ ատամները փայլեցնող սարքավորմանը եւ ոչ էլ Մաստակին։ Խոսքը վերաբերում է Ատամի խոզանակին եւ հենց Անուշ Խաչատրյանը իր տեսանյութում ներկայացնելու է թե ով, երբ եւ որտեղ առաջին անգամ գործածեց Ատամի խոզանակը։ Զգաց դրա կարիքը եւ հայտնագործություն արեց այո։ Smiling. Ժպտա եւ աշխարը կժպտա քեզ։ Իսկ գեղեցիկ եւ հմայիչ ճպիտ ունենալու համար պետք է ունենալ գեղեցիկ եւ առողջ ատամներ, պարբերաբար այցելել ատամնաբուժի եւ ատամները կանոնավոր մաքրել խոզանակով։ Թե որտեղից կարելի է գնել ատամի խոզանակ, այսօր գիտի մեզանից յուրաքանչյուրը, եւ այդ ատամնաբուժական ու հիգենայի պարզունակ սարքը հասանելի է բոլորին։ Իսկ ահա հեռավոր անցյալում խոզանակ չկար եւ այն պետք էր դեռ հայտնագործել։ Ատամի խոզանակը այն տեսքով, որով մենք գիտենք, 1498 թվականի հուլիսի 26-ին ստեղծել են չինացիները։ Սակայն խոզանակի իրական պատմությունը այստեղից չէ, որ սկսվում է։ Այն իր արմատներով հասնում է ընդհուպ մինչև նախնադար, եւ հենց նախամարդն է, որ առաջինն օգտագործել է այն։ Իհարկե նախամարդը խոզանակն օգտագործել է ոչ թե նպատակ ունենալով պահպանել Բերանի խորոչի թթվահիմնային մակարդակը, այլ պարզապես հետևելով իր բնազդին։ Այն իրենից ներկայացնում էր սրածայր փայտ, սուր ծայրով նախ ատամների արանքից հանում էին սննդի մնացորդ ապա փայտի մյուս ծայրը ծամում էին այնքան, որ այն ընդունում էր խոզանակի տեսք, և դրանով մաքրում էին ատամների մակերեսը։ Փայտն ընտրում էին եթերային յուղեր պարունակող Սալվադոր Պերսիկա ծառատեսակից, որն ուներ և հակաբորբոքային և ցավազրկող ազդեցություն։ Իդեպ հին Հռոմում ատամ մաքրելու գործընթացը դիտարկվում էր որպես կրոնական ծիսակատարություն։ Ատամի խոզանակի ևս մեկ յուրահատուկ տարբերակի հայտնաբերվել հին Հունաստանում։ Ատամները մաքրում էին ծծմբային կամ էլ աղային լուծույթի մեջ թրջած սպունգով կամ ուշի գործվածքով, որը նախապես փաթաթում էին փայտի վրա։ Հաջորդ նորամուծությունն այս գործում կատարեցին չինացիները, և հենց նրանց էլ հաջողվեց ստեղծել ժամանակակից խոզանակների նախատիպը։ Ամեն ինչ բավականին պարզ էր, ընդամենը պետք էր բամբուկի ցողունի վրա ամրացնել խոզի մազ և խոզանակը պատրաստել։ Հետագայում խոզի մազը փոխարինվեց ձիու ավելի նուրբ մազերով։ Հաշվի առնելով, որ ձին ազնվական կենդանի էր, դրա մազից պատրաստված խոզանակը կարող էին օգտագործել միայն հասարակության բարձր խավի ներկայացուցիչները։ Ասիական այս նորամուծությունը աստիճանաբար սկսում է արտագաղթել դեպի հին աշխարհ և հասնում Ռուսաստան։ Ռուս ցար Իվան Ահեղ իր խստաբարո տեսքով ուղակի ստիպում է իր պալատականներին այն օգտագործել յուրաքանչյուր ճաշկերույթից հետո։ Ինչ վերաբերվում է Ֆրանսիային, ապա այնտեղ խոզանակը մեղմ ասած չընդունեցին, բայց ֆրանսիացի ատամնաբուժ Պիեր Ֆոշարը, ներկայացնելով ատամների հիվանդության 102 պատճառ, ստիպում է ֆրանսիացիներին զինվել խոզանակներով և ասպետաբար պայքարել հիվանդությունների դեմ։ Իդեպ Ֆոշարին է պատկանում նաև ատամնաշարն ուղող բրեկետների և պրոտեզների ստեղծման գաղափարը։ 1780 թվականին անգլիացի Վիլյամ Ադիսի առաջարկով փայտե հիմքը փոխանինվում է հավի ոսկորով, որը հետագայում փոխանինվում է ցելիոլիթ հումքով։ Իսկ ինչ վերաբերվում է կենդանիների մազերից պատրաստված խոզանակներին, ապա դրանք գոյատևում են մինչև 1937 թվականը, և Դյուպոն ընկերությունը ստեղծում է նեյլոն սինթետիկ հումքը։ Էժան և ավելի ճկուն լինելով, այն փոխարինում է բնական մազին և նպաստում ատամի խոզանակի մասսայական արտադրությանը։ Տարիների ընթացքում ավելի կատարելագործելով դրա տեսքն ու որակը, այսօր արդեն չես զարմանում տեսնելով տարբեր չափսերի, գույների և հնարավորությունների խոզանակներ։ Ատամի խոզանակի հայտնագործությունը համարվում է մարդու ստեղծած ամենաօգտակար գյուտերից մեկը, հետևում թողնելով համակարգչի, մեքենաների և նույնիսկ բջջային հեռախոսի գյուտերը։ Դե իսկ 1983 թվականին գերմանական Քրեֆեյդ քաղաքում ի պատիվ գյուտի կանգնեցվում է խոզանակի արձանը։
Շարունակում ենք ծրագիրը, սիրելի հեռուստադիտող, Aravot Luso-ն է առաջինալիքի եթերում եւ մենք այս պահին պետք է ներկայացնենք մեր հաջորդ հյուրին, տաղավարում է լուսանկարիչ Սարգիս Վիրաբյանը, այո, խոսելու ենք ցուցադրության մասին ներողություն Վայթային Թատեցիկես։ Ոչ, այդ մասնագետը այսպես պետք է լինի, այս մեծ սիրով լծված իր մասնագիտության նկատմամբ այնքան, որ անգամ հագուստի վրա գրվի իր մասնագիտությունը, բարի Aravot Սարգիս, բարի գալուստ տաղավար։ Տեղեկացնենք, որ Սարգիս Վիրաբյանի ֆոտոխմբակը այսօր ներկայացնելու է մեծ ցուցահանդես Հայ Արտ ցուցասրահում, մշակութային կենտրոնում, եւ այդ առիթով մենք այսօր հյուրընկալել ենք քեզ։ Խնդրեմ ավելի մանրամասն երևի պատմենք, ովքեր են ում աշխատանքներն են, ինչ ժանր է։ Նախ ասեմ, որ այսօր է ցուցահանդեսը, բացում է ժամը 7-ին, միանգամից բոլորին հրավիրում եմ, նաեւ ձեզ։ Ներկայացված են 75 աշխատանք, 15 մասնակից են։ Ամեն հեղինակ ներկայացրել է 5 աշխատանք։ Կարելի ասել լուսանկարչական բոլոր հիմնական ժանրերը կան այս ցուցահանդեսին, կա թե դիմանկար, թե բնանկար, թե նատյուրմորտ, բոլոր հիմնական դասական ժանրերով ներկայացել են։ Ուսանողները որևէ կապ ներողություն չունեն, չեն ունեցել լուսանկարչության հետ, սովորական սիրողական մակարդակի վրա։ Շատ-շատերը ունեն լրիվ ուրիշ մասնակցություն, լրիվ ուրիշ բնագավառում են աշխատում, կամ որ ավելի այսպես ասենք, հարսանեկան նկարողներն եկել են ավելի հայստական լուսանկարչություն ուսումնասիրել, հա, ավելի լույսի կոմպոզիցիայի ավելի պրոֆեսիոնալ գիտելիքներ ստանալ, ու դա ոնց որ 3 ամսվա աշխատանքի արդյունքն է։ Սա հաշվետու, մենք մեր արջև առաջերտին ինչ ենք արել, հա, ու նաև հանրության իհարկե, որովհետև ցուցահանդեսը դեր իր դիրքերը ամբողջ աշխարհում չի զիջի, այսքան թվային տեխնոլոգիաներ։ Ահա, հիմա դուք փորձում եք ասել, որ ձեր ուսանողները նկարանում են ժապավենով։ Չէ, չէ, ես խոսում եմ ֆոտո ցուցահանդես տպագի տարբերակով պատին կախած։ Ահա, ժապավենը ցավոք սրտի, հիմա եթերով է, արդեն մահացել է ցավոք սրտի։ Այսինքն ինչ-որ որոշակի թեմա չի հանձնարարվել ուսանողներին, որ պետք է իրենց նկարները լինեն հենց այդ թեմայում։ Ամեն հեղինակ կարելի ասել իր ձերագիրը, դա նոր կայացած, դա ձերագիրը մի քիչ անվանել, այն նոր սկսնակեն, բայց իր ճաշակն է, հա, ներկայացնում, կա որ բնանկարի սիրա արե, բնանկարով է ներկանում, կա որ հա, նատյուրմոր կա սիրում է տաղավարում ուղակի մար նկարել, հա։ Այո։ Դուք իբրև ուսուցիչ, այսպես կարող ենք ձեզ նկարագրել։ Ինչ ես ուղորթում ձեր ուսանողներին։ Որն է կարևորը։ Ոչի ընտրություն, ճիշտ լուսանկարելու ընտրություն, այսինքն ճաշակ ինչ որ կերպ թելադրվում է, թե միայն մասնագիտական զուգտեխնիկական հնարքներ, որոնց մեր բնագավառում ճաշակ թելադրելը սխալ է, մեր բնագավառում, հա, ստեղծագործ, բայց ուզես թե ճուզես, ու ճուզես ճաշակ թելադրվում է, ես կարծում եմ լուսանկարչական լուսանկարչություն Հայաստան զարգանում է, բայց կարծում եմ ճիշտ ուղղության վրա զարգանալը, հա, ճիշտ զարգանալու առումով ճաշակ թելադրվում է, ես չնայած այդ դրան դեմ եմ, քանի որ հեղինակը պետք է իր գաղափարները, հա, պետք է թողնես, որ անհատ զարգանա եւ ինքը ազատ լինի, հա, ստեղծագործելու առումով։ Այ խոսեցիք, որ լուսանկարչությունը գնալով զարգանում է մեր երկրում, չգիտեմ թե ինչու ինձ մոտ այդպեսի տպավորություն է մի ստեղծվել, որ ամեն երկրորդը այսօր դառնում է, եթե ոչ երկիչ կամ երկրորդ, ապա դառնում է, այո, լուսանկարիչ։ Ինչպես սովորական մարդիկ, ովքեր օրինակ ցանկություն ունեն ունենալու գեղեցիկ ֆոտոշարք, ճիշտ կողմնորոշվեն, թե որ լուսանկարչի աշխատանքներն են իրոք արժանի։ Ցավոք սրտի, սա շատ բարդ խոր հարց է, հա, քանի որ դումե զարգանում է, որը բան տեխնիկան, այո, ցանկացած մարդ հերախոսով կարող է իման նկարել, հա, բայց հետաքրքիր է պրոֆեսիոնալ լուսանկարը ամբողջ աշխարհում դիրքերը չիզիջում, թվային տեխնիկան այսքան զարգանալով։ Շատ-շատ են հիմա լուսանկարիչները, նույնիսկ Հայաստանում, ինչ որ չափով կարելի ասել, բավական մոդայիկ ինչ որ երևույթ է, հա, որտեղ թվային տեխնիկան վերածնում տվեց լուսանկարչությանը ամբողջ աշխարհում, հա, եթե նայենք ԱՊՀ-ի երկրներում, այնտեղ ընդհանրապես բում է լուսանկարչականը։ Ես կարծում եմ պետք է մարդ փորձի պրոֆեսիոնալ կրթություն ստանա, որտեղ իրական շատ բարդ է լուսանկարչությունը։ Ինչ վերաբերում է ուղղակի մարդկանց, որ ցանկանում են նկարվել, պետք է թողենք իրենց ճաշակի վրա, ցավ, ուրիշ տարբերակ չկա։ Հասկանան, թե ինչ են ուզում։ Այո, ցավոք սրտի այդ խնդիրը թող մեր
Այսինքն պրոֆեսիոնալ մասնակցություն է հարկավոր լավ լուսանկարիչ լինելու համար։ Նաև ինչ-որ ճապով լուսանկարը հասկանալու համար, ինչ-որ ճապով, այո, որտեղ լուսանկարչությունը բարդ է ու լավը ցավոք սրտի բեմոտ այնքան լավը չի գնահատում, ու իմ աշխատանքները ամբողջ աշխարհում գնահատում են, ավելի քիչ Հայաստանում, չգիտեմ դրա բացատրությունը։ Ես ինչու այս հարցը տվեցի, որովհետև թեմատիկ ուզում էի կապել նաև այսօրվա ցուցահանդեսին, որտեղ մասնակիցները իրենց մասնագիտությամբ լուսանկարիչներ չեն։ Այսինքն դուք դասավանդում եք լուսանկարչությունը այն մակարդակի վրա, որ կարելի է այդ մարդկանց նաև համարել մասամբ պրոֆեսիոնալ լուսանկարիչներ։ Դա իհարկե 3 ամիս ընդամենը լուսանկարչական ստարտ է, այո, սկիզբ է, քանի որ հավատացեք լուսանկարչությունը 10 տարի մարդ լուսանկարչան զբաղվում է եւ դա բավական չէ նույնիսկ իրեն համարել պրոֆեսիոնալ։ Եթե միջազգային ստանդարտներով համարենք այն մարդը, ով գումար է աշխատում լուսանկարչությամբ, դա պրոֆեսիոնալ է, դա ուրիշ բան, հա, իսկ մասնագիտակցված է, այո, մասնագիտակ գրեթե սովետական ժամանակաշրջանում մարդը պետք է եսի մի 10 ցուցանդես կայացած լիներ, մի երկու հատ գիրք գրած լիներ ֆոտոյի մասին, որ իրան համարեն մասնագիտ, հա, այսինքն ավելի բան է։ Հիմա կա ստանդարտներով, եթե դու գումար ես աշխատում ֆոտոյով, կապ չունի ոնց ես նկարում, դե դա ուղղակի բացատրվում է նրանով, որ այդ պրոֆեսիոնալ տերմինը գուցե բացատրվում է այդպես, պրոֆեսիոնալ է այն մարդը, ով այդ աշխատանքով գումար է վաստակում։ Ինչո՞ւ է։ Այս պայն հետաքրքիր է նաև իմանալ, նշեցիք, որ ձեր աշխատանքները ճանաչվում են նաև արտերկրում շատ։ Գիտեմ, որ դուք շատ հաճախ նկարում եք նյուդ ոճում, ինչպիսի տարածում ունի այդ ոճը Հայաստանում, ովքեր չգիտեն ինչի մասին է խոսքը, դա մեր կերպարներ նկարելն է։ Այո։ Ինչպես է ընդունվում այս ժանրը Հայաստանում եւ ինչպես են ընդունում ձեր աշխատանքները արտերկրում եւ մասնավորապես ո՞ր երկրները։ Ավելի շատ իհարկե ես շփվում եմ ԱՊՀ-ի տարածքի երկրները, դա իհարկե լեզվի իմացության, այնտեղի խմբագրերի հետ, այնտեղի լուսանկարիչների, այնտեղի ցուցանդեսի կազմակերպիչների հետ, քանի որ ինտերնետը հնարավորություն է տալի նաև աշխատանքներ ներկայանալ, գնահատականը, եթե այստեղ հետ համատենք, իհարկե այնտեղ լրիվ տարբեր է, այնտեղ նույնիսկ մրցույթներ ես մասնակցում, կայացած լուսանկարի ուզում ես դու մրցունակ ես։ Այսինքն ամենակարևոր բանը մրցունակ ես, այնտեղ շատ է մրցել, շատ դժվար է, ահա նույնիսկ գնաց հնարավորություն է, դա տեխնիկապես նույնիսկ մոդելի առումով, հա, բավական կայացած են, բայց ես բավական մրցույթներում մասնակցելով ինչ-որ բան նույնիսկ հաղթելով ճանաչումը ձեռբերեցի։ Իսկ այստեղ այդ ոճում երևի թե լուսանկարիչները թվով ավելի քիչ են, կամ միգուցե լուսանկարիչների մեջ չէ խնդիրը, այլ մարդկանց ընդհանուր ընկալման խնդիրն է, ընդհանուր մտածելակերպի խնդիրն է։ Ես չեմ կարծում նույնիսկ, որ այդ ոճը երբևէ Հայաստանում նորմալ կնկավի, կամ հա այդ ես հիշեցնեմ, որ մենք այսօր ներկայացնում ենք Սարգիս Վիրաբյանի ֆոտո խմբակի ցուցահանդեսը, որը տեղի կունենա Հայարտ մշակութային կենտրոնում, եւ այս պահին կարող եմ ասել, որ ցուցադրվում են ուսանողներից մի քանիսի աշխատանքները։ Սարգիս, սա ո՞ւմ աշխատանքն է։ Էդուարդ Միրաքյանի աշխատանքն է։ Ողջունում եք Էդուարդ Միրաքյանին։ Ահա, եւ սա նույնն է աշխատանքն է, որը հանդիսացել նաեւ մեր աֆիշայի։ Աֆիշի, այո, հենցագինակն է ստացվել։ Նա մի խոսքով բավականին հետաքրքիր է։ Իսկ բազմաժանր են նկարները, մեկը մյուսի հետ ոչ մի կերպ չի կարելի կապել, կա դիմանկար, կա տաղավարում, դասընթացների ժամանակ կատարված նկար են դասապրոցեսի ժամանակ, ու նույնիսկ մենք պրոֆեսիոնալ մոդել չենք գրավել, խմբի անդամները իրանք իրանց են նկարել։ Մի խոսքով սիրելի հեռուստադիտող, բոլոր այն մարդիկ, ովքեր սիրում են այս արվեստը, այս աշխատանքը եւ այն ամենը, ինչ կապված է լուսանկարչության հետ, լուսանկարչական սարքերի հետ, բոլորին հրավիրում ենք Հայարտ մշակութային կենտրոն, որտեղ տեղի կունենա Սարգիս Վիրաբյանի ֆոտո խմբակի հաշվետու ցուցահանդեսը եւ 60-ը կլինի ժամը 19-ին եւ մուտքը ազատ է։ Այո, բնականաբար։ Շնորհակալություն Սարգիս այցելության համար, այս պահին ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Տեսա Հոլովակ։ Երևանը իմ այսօրն ու երեկվանը ու երկում է շատրվանը իմ սրտի սիրո մասին երկու սիրտ երբ հանդիպում են Երևանը միշտ ներկա է այս քաղաքն է որ ստիպում է սիրո
Շարունակում ենք ծրագիր առաջինալիքի ուղիղ եթերում եւ քիչ ժամանակն է, որ անդրադառնանք մեր օգտակար խորհուրդներին։ Այսօրվա օգտակար մթերքը դա վարսակն է։ Այո, ճիշտ ժամանակն է, որովհետեւ ինձ թվում է մեր հերոստատիտող այս պահին նախաճաշում է։ Դիտենք վարսակի մասին պատմող տեսանյութը եւ իմանանք նրա օգտակար հատկությունները։ Վարսակի մեջ արկա օսլան կտրուկ չի բարձրացնում շաքարի մակարդակը արյան մեջ, քանի որ դանդաղ է յուրացվում, ապահովելով օրգանիզմը գլյուկոզայով եւ գլիկոգենով։ Բուսական մանրաթելերը հրաշալի կերպով կարողանում են հեռացնել օրգանիզմի համար ոչ պիտանի խոլեստերինը եւ կապարը, որով հագեցած է ժամանակակից քաղաքների օդը։ Վարսակը պարունակում է յոդ, կոբալտ, մոլիբդեն, պղինձ, կալիում։ Նյութերի այսպիսի համադրությունը բարենպաստ է էնդոկրին համակարգի եւ հատկապես վահանաձև գեղձի կենսագործունեության համար։ Այլ հացահատիկների համեմատությամբ պարունակում է ավելի շատ երկաթ, ծծումբ, ցինկ, ֆտոր, ֆոսֆոր, մագնիում։ Վարսակն ունի հակադեպրեսանտ հատկություն։ Այս վիճակից դուրս գալու համար օրգանիզմին հարկավոր է բարձրակարգ սպիտակուցներ։ Էնդոկրին համակարգի նորմալ կենսագործունեությանը նպաստող նյութեր, կալցիումի յուրացումը ապահովող եւ հակաալերգիկ սնունդ։ Դեպրեսիայի հաղթահարմանն են նպաստում նաեւ վիտամիններ B1, B2, PP, B6, B9-ը։ Կարևոր դեր է կատարում ամինաթթու տրիպտոֆանը, որից արտադրվում է քնաբեր եւ նյարդերը հանգստացնող հորմոն։ Ամբողջական վարսակն ավելի օգտակար է, պարզապես այն պետք է երկար եփել։ Վարսակն ընտրելիս պետք է ուշադրություն դարձնել դրա գույնին։ Այն պետք է լինի սպիտակ, բաց կրեմագույն կամ դեղնավուն երանգով։ Վարսակից հոտ քաշելիս չպետք է զգացվի բորբոսահոտ։ Օգտագործելուց առաջ այն պետք է նախապես լվանալ հոսող ջրի տակ։ Վարսակը եփում են կաթի կամ ջրի հետ։ Եռալու ընթացքում ավելացնում ենք շաքարավազ, մի փոքր աղ, իսկ եթե ցանկանում եք շաքարավազը փոխարինել մեղրով, ապա այն պետք է ավելացնել արդեն եփած վարսակի վրա, քանի որ բարձր ջերմաստիճանում մեղրը կորցնում է իր օգտակար հատկությունները։ Եփած վարսակի մեջ կարելի է ավելացնել կարակ, մուրաբա, թարմ հատապտուղ,
ինչպես նաև չրեղեն և ընկույս։ Իսկ նրանք, ովքեր վարձակն օգտագործում են նիհարելու նպատակով, ապա եփած վարձակը պետք է օգտագործեն առանց որևէ մթերք ավելացնելու, նույնիսկ առանց աղի։ Բժիշկ Աշոտյանի խորհուրդներին հետևելու ժամանակն է, այսօր նա անդրադառնալու է օսթեոխոնդրոզ կոչվող հիվանդությանը և ներկայացնելու է, թե ինչ բուժման տարբերակներ կան, հետևենք։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր կխոսենք պարանոցային օսթեոխոնդրոզի մասին։ Օսթեոխոնդրոզը լինում է պարանոցային, կրծքային և գոտկային, այսօր մենք խոսենք պարանոցային օսթեոխոնդրոզի մասին։ Պարանոցը բաղկացած է 7 վողներից և այդ ախտաբանական երևույթները լինելով այդ վողների սկավառակներում աճառային առաջանում են տարբեր տեսակի երևույթներ՝ գլխացավ, գլխապտույտ, հատկապես դա լինում է այն մարդկանց մոտ, ովքեր ունեն որոշակի մասնագիտություն վարսահարթարների, մերսողների, ատամնաբուժների, ջութակահարների, որ անընդհատ պարանոցը լինում է թեքված վիճակում, ինչպես նաև համակարգիչով երկար լարված աշխատելու հետևանքով կարող են առաջանալ նման երևույթներ։ Առաջանում է ցավ, հատկապես շարժումների ժամանակ, շարժումները սահմանափակվում են, բացի այդ կարող է լինել նաև համապատասխան շրջանի դիմային ներվի բորբոքում, նյարդի, առաջանում է արցունքահոսություն, կտարտադրություն, կարող է լինել նաև մազաթափություն տվյալ շրջանում, դեմքի, մաշկի գույնի, փոփոխություն, գունատություն, ինչ պետք է անել օսթեոխոնդրոզից խուսափելու համար։ Օսթեոխոնդրոզից խուսափելու համար նախ պետք է կատարել վարժություններ։ Ինչպիսի վարժություններ կարող եք կատարել։ Շատ հասարակ վարժություններ, որին դուք նույնիսկ երևի ինչ-որ կարևորություն չեք տալիս, բայց կարևոր է պարանոցի օսթեոխոնդրոզից խուսափելու համար։ Սովորական տրամադրում եք մի քանի րոպե ժամանակ, գլուխը աստիճանաբար տանում եք դեպի հետ, չրչրտոց կլսվեք, վերում եք դեպի առաջ, դանդաղ, այնուհետև կտրուկ շարժումներ չանեք, թեքում եք դեպի ձախ, այնուհետև թեքում եք դեպի աջ, շուռ եք գալիս դեպի ձախ և նայում եք թիկունքին, ինչ-որ մի մաս տեսնելով ձեր թիկնային շրջանից, եթե հնարավոր է, ուղում եք գլուխը, թեքում եք դեպի աջ, դարձյալ շուռ եք տալիս և նայում եք դեպի հետ։ Այս շարժումների ժամանակ օդի մեջ երևակայական նկարներ եք նկարում, կամ գրում եք ձեր անուն, ազգանունը այսպես, եթե նկարներ եք նկարում, ինչ-որ պատկերներ եք նկարում երևակայական, ապա դու կատարում եք բազմաթիվ շարժումներ, որոնք նպաստում են այդ շարժումների վերականգմանը պարանոցի շրջանում։ Օսթեոխոնդրոզի ժամանակ լավ արդյունք է տալիս նաև մերսումը, որը կատարվում է տարբեր քսայուղերի միջոցով։ Դու կարող եք օգտագործել նաև սովորական ձիթապտղի յուղը, տանը ինչ յուղ ունեք, ինչ բուսական յուղ ունեք, կարող եք այն քսել և կատարել դրանով մերսումներ։ Հրաշալի արդյունք է տալիս նաև անահիտ քսուկը, որը մերսելով պարանոցի շրջանի մաշկից սկսած նա ներծծող ազդեցություն է թողնում այդ բորբոքային երևույթների վրա, հատկապես մերսողները բավականին գոհ են այս քսուկից։ Կարող եք նաև կատարել տնային պայմաններում որոշակի թուրմերի օգտագործում, որը նույնպես ունի ներծծող հատկություն, հատկապես արդյունավետ է ձիաձեթը։ Մենք կանդրադառնանք ձիաձեթին, այս հրաշալի բույսին, ռուսերեն կոչվում է խոշ պալիվոյ, լստում եք մեկ ճաշի գտալ, մեկ բաժակ գերման ջրի մեջ, երացնում եք 5 րոպե և մեկ ժամ թրմելուց հետո խմում եք կես թեյի բաժակ օրը 4-5 անգամ քաղցած վիճակում։ Կարող եք օգտագործել նաև այլ ներծծող, հանգստացնող միջոցներ, որոնք վերականգնում են պարանոցի շարժումները, այն դարձնում են ոչ ցավոտ և դուք հնարավորություն եք ունենում այն
ազատ տեղաշարժելու։ Կարող եք վերցնել սեզի կոճ խարմատ, սեզը, սեզին բոլորը ծանոթ եք, դրանով պատում են մարզադաշտերը, մարզահրապարակները, ֆուտբոլի դաշտերը։ Սեզը դուք զոգորդում եք սրոհունդի հետ, մեկ ճաշի գտալ սրոհունդ, երացնում եք 200 միլիլիտր ջրում, աշխատեք բերանը փակած անել, որպեսզի ջրի կորուստը շատ չլինի, երացնում եք այնքան, մինչև մնա կեսը, օգտագործում եք մեկ ճաշի գտալ օրը 3-4 անգամ քաղցած վիճակում։ Կարող եք վերցնել նաև եղինջի մանրացված արմատներ, մեկ ճաշի գտար և երիցուկ։ Խառնում եք այս երկուսը միասին, դարձյալ վրան լցնում եք եռման ջուր, երացնում եք դանդաղ 10 րոպե, թողում եք թրմվի 1 ժամ և խմում եք 50 միլիլիտր օրը 4 անգամ քաղցած վիճակում։ Հարգելի հեռուստադիտողներ, պահպանեք ձեր պարանոցը, այն ողնաշարի կարևոր հատվածներից մեկն է և մոտ է գլխին։ Առողջություն ձեզ, մի շնոր հանդիպում։ Շարունակում ենք ծրագիրը սերելի հեռուստադիտող և ներկայացնենք դեկտեմբերի 6-ին սպասվող ևս մի իրադարձություն։ Դեկտեմբերի 6-ը երգչախմբային արվեստի միջազգային օրն է համարվում ու նշվում 1990 թվականից, իսկ 2010 թվականից այդ օրվան միացել է նաև մեր երկիրը, Հայաստանը, և այս առիթով տաղավարում հյուրընկալել ենք հայ փոքրիկ երգիչներ միջազգային ասոցիացիայի տնօրեն Տաթևիկ Հարությունյանին ու հայ երգչախմբային դիրիժորների ասոցիացիայի նախագահ Գայանե Բաղդասարյանին։ Բարի առավոտ, շնորհակալություն այդ հարցին համար։ Ինչ է սպասվում։ 2010 թվականից հետո մինչ օրս ինչ փոխվեց, երբ մենք միացանք այս նախաձեռնությանը։ Դե նշեմ, որ երգչախմբային, համաշխարհային երգչախմբային ֆեդերացիայի կողմից եղավ այդպիսի առաջարկ, որպեսզի Հայաստանը ևս միանա ամբողջ աշխարհին և նշի երգչախմբային արվեստի միջազգային օրը։ 2010 թվականից ավելի փոքր մասշտաբով էինք նշում այս տոնը, քանի որ դեռ չունեինք Հայաստանի մշակույթի նախարարության աջակցությունը ֆինանսական, որի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել Հասմիկ Պողոսյանին և իհարկե քաղաքապետարանը, որը մեզ արդեն 2 տարի է ինչ աջակցում է Տիկին Սողոմոնյանի գլխավորությամբ, որպեսզի բոլոր դպրոցների երեխաները ևս զգան այդ օրը մեզ հետ մասնակցեն այդ միջոցառմանը և այդ կերպ փորձում ենք պրոպագանդել մանուկների մոտ սեր սերմանել դեպի երգչախմբային արվեստը։ Տաթևիկ, շփոթմու, որպեսզի շփոթմու չառաջանա հայ փոքրիկ երգիչներ երգչախմբային ասոցիացիայի և Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախմբի միջև, փորձենք հասկանալ գործունեությունը ինչ ոլորտում է ծավալում ասոցիացիան և որքանով կապված է երգչախմբի հետ։ Ահա, ասոցիացիան իհարկե կապված է երգչախմբի հետ, բայց ասոցիացիան շատ լայն գործունեություն է ծավալում, այսինքն ոչ միայն Հայաստանի փոքրիկ երգիչներին է ներկայացնում որպես այդպես մենք ունենք շատ տարբեր երգչախմբեր մեզ անդամ և մենք կազմակերպում ենք միջոցառումներ, մասնակցություններ փառատոնների ոչ միայն Հայաստանում, այլև արտ երկրում և ուղարկում ենք տարբեր երգչախմբեր, նաև ընդունում ենք շատ հայտնի խմբավարների, ընդունում ենք տրիոյի, Ամառան տրիո Բազելը, որը եկավ մեզ մոտ Շվեյցարիայից հյուր, Բազել քաղաքից, նրանք ունեցան համերգ, նաև ոչ միայն Հայաստանում ենք փորձում կազմակերպել այդ համերգները կամ միայն արտասահմանում, այլ նաև ընդգրկում ենք մարզերը և ոչ միայն մարզերը, նաև Արցախը, հենց այդ նույն տրիոն վերջերս եկել էր և իրենք նույնպես համերգներով ներկայացան մարզերում և Արցախում։ Տիկին Բաղդասարյան, խոսենք հայ երգչախմբային դիրիժորների ասոցիացիայի մասին, երևի այս ասոցիացիան ինքնին դեռ նոր է ծնունդ առել, մի տարի, եթե չեմ սխալվում, ինչ իր գործունեությունը ծավալում է, մի տարվա ընթացքում ինչ հաջողություններ կան արդեն, որոնց մասին կարող ենք խոսել այս պահին։ Մենք այո, 1 տարի կան ենք, բայց հասցրել ենք արդեն որոշակի գործունեություն ծավալել։ Հիմնականում մարզերում մենք սկսեցինք մեր գործունեությունը ծավալել, ինչու, որովհետև Երևանը որպես մայրաքաղաք, ինչպես գիտենք, ինքը կարողանում է իր, այո, ավելի ակտիվ է եւ այդ ոլորտը ավելի զարգացած է, իսկ մարզերում ունի կարիքը
այս արվեստի տեսակի զարգացման եւ մենք զարգտվեցինք մեր գործունեությունը դեպի մարզերը։ Արդեն մեկ փառատոն կազմակերպել ենք հայ հոգևոր երկի, ուրեմն փառատոն Շիրակի մարզում, ամբողջ Շիրակի մարզի 300 երեխա հնչեց այդ փառատոնին, հնչեց մեր հայ հոգևոր երաժշտությունը, մեր տաղերը։ Եվ մեծ ոգևորություն կար, որից հետո արդեն բոլոր մարզերը սկսել են մեզ կոչանել, որ եկեք, մենք ինքներս ենք ուզում կազմակերպել նման միջոցառում։ Մեր ասոցիացիան ինքը որպես այդպիսին խթանում է հայ երիտասարդ խմբավարներին, որոնք պետք է կարողանան այս արվեստի տեսակին ուրեմն մոտենալ շատ ավելի լուրջ եւ շատ ավելի խնդիրները հասկանալով։ Եվ կարելի է ասել, որ թեկուզ հենց մարզերում երգչախմբային արվեստը տարածելու կամ վերածնելու գործում կարևորագույն դերը ընկած է հենց երգչախմբային դիրիժորների ուսերին։ Երգչախմբային դիրիժոր հասկացողությունը դա մեծ, այսպես շատ ծավալուն երևույթ է, որովհետև իր մեջ ներառում է շատ-շատ մասնագիտություններ։ Այսինքն ինչ է նշանակում խմբավար։ Նշանակում է բազում մասնագիտությունների կրող։ Առաջինը հոգեբանություն, որովհետև մենք գործ ունենք մանուկների հետ։ Եվ ինչու մարզերում, որովհետև մենք դեռ չենք այսպես պատկերացնում, թե ինչ է կատարվում մեր սահմանամերձ գոտիներում, երեխաներ, որոնց ժամանակը պարզապես պարապի է տրված։ Ինչ է նշանակում երգչախումբ, սա այն է, ինչ որ մեկ խմբավար կրթում է բազում երեխաներին։ Ինչ է տալիս երգչախումբը այն երեխային, ով ապրում է սահմանամերձ գյուղում եւ ասենք ունի պարապ ժամանակ։ Ինչու նա պետք է իր ժամանակը տրամադրի երգչախմբին։ Ինչ է տալիս երգչախմբին։ Ես Տաթևիկը կարող է այս հարցին պատասխանել։ Երկուսն էլ կարող են իհարկե։ Այդ հարցին կխնդրեմ, որպեսզի Գայանեն պատասխանի, բայց մինչ այդ ես հավելեմ, որ այս տարի երգչախմբային արվեստի միջազգային օրը նշվելու է նաև որոշ մարզկենտրոններում, որոնցից են Սյունիքի մարզը, Շիրակի եւ Վայոցձորի մարզը, նաև Արցախն է այս տարի մեզ միանալու։ Ցավոք սրտի մենք տեխնիկական կողմով չկարողացանք ապահովել, որպեսզի ուղիղ միացում լիներ մարզերին եւ Արամ Խաչատրյանի մեծ համերգասրահում բոլորս միասին նաև մեկ երգ կատարենք, չնայած որ սպասում էի այս տարի եւս անակնկալի տեսքով, որ ամբողջ դահլիճը երգելու է, ստեղծագործություն է սովորելու Տիգրան Հեկիկյանի գլխավորությամբ եւ մնացած բոլոր երգչախմբերը, որոնք մասնակցելու են այդ օրը մեզ հետ, Հայաստանի լավագույն 10 երգչախմբերը, նրանք եւս բեմի վրա կմիանան հանդիսատեսին։ Ահա, եւ գուցե կարծիք հայտնեիք հարցից վերաբերյալ։ Հարցի վերաբերյալ դա շատ մեծ բան է տալիս, ինչի՞, որովհետև այն երեխաները, որոնք ընկնում են այդ ընտանիք, երգչախմբային ընտանիք, որտեղ արդեն ես կարող եմ ինքս ասել, նստելով մայստրոյի փորձերին, Տիգրան Հեկիկյանի, որտեղ ոչ միայն, այսինքն սովորում են ինչ-որ ստեղծագործություն, այլ խոսում են շատ տարբեր հարցերի շուրջ։ Այդ դա մի օջախ է, մի ընտանիք է, որտեղ կրթում են որպես հայրենասեր, որպես հայ, որպես մարդ։ Եվ խոսում են բազում թեմաների շուրջ, այսինքն մարդկային տեսակի մասին են խոսում, տարբեր իրադարձություններ են քննարկում, այստեղ զուտ այնպես չի, որ նրանք գալիս են, ստեղծագործություն են սովորում, ծրագիր են պատրաստում։ Եվ այդքանով սահմանափակում։ Եվ շատ ճիշտ դուք նշեցիք, որ մարզերում այդ տեղեկատվության դաշտը ավելի նեղ է, Երևանում այստեղ բոլորս տեղեկացված են, կա համացանցը, կան հերոստատեսությունները եւ մարզերում կան, բայց բնականաբար այնտեղ բոքսերը այլ են եւ փոքր երեխան փոխարենը կարողանա այդ ժամանակը միգուցե անցկացնել իր համար ինքնակրթությամբ զբաղվելու կամ երգչախմբային խմբակներ հաճախելու, փոխարենը զբաղվում է միգուցե այլ հոգսերով, փորձելով ինչ որ կերպ թեթևացնել իր ծնողների հոգսերը։ Այս թեմայով կրկին ինչ որ նախաձեռնություններ արվում են, որ այդ մարզերում գնան եւ ինչ որ խմբեր հավաքեն, որ այդ խմբերը կարողանան հետագայում դառնալ երգչախմբային խմբեր։ Երգչախմբային, ահա, երգչախմբային դիրիժորների ասոցիացիան իր ուսերին մեծ պատասխանատվություն է, այսպես ասեմ, վերցրել կամ կրում, որովհետև մեկ դիրիժորն է, որ կրթում եւ դաստիարակում է բազում երեխաների, այսինքն շատ մեծ պատասխանատվություն է։ Մենք պետք է ունենանք շատ մեծ դպրոց, որպեսզի կարողանանք պատրաստել այդ խմբավարին, որը պետք է սնուցի երգչախմբերը։ Ո՞վ է պատրաստելու այդ խմբավարներին։ Չէ՞ որ խմբավարները մեր կարկարոն եւ մեր ասոցիացիայի անդամները։ Մեր ասոցիացիայի անդամները արդեն 100 անդամ ունենք, որտեղ գրված արդեն 100 անդամ, որոնք շատ ակտիվ գործունեություն են ծավալել, մեկը մեկին պարզապես օգնելով, մեկը մեկին մեկ հատ նոտա, մեկ հատ միտք փոխանցելով, արդեն մեծ գործ է։ Ես հարցիս պատասխան ակնկալում եի նաև որպես երկի ամենակարևոր հատկություններից մեկը, հա, որովհետև երկելիս երեխան սկսում է վերհիշել երազելու մասին հատկությունները, չգիտեմ, երազում է, սիրում է, ավելի ջերմությամբ է լցվում, փորձում
ասում է տրամադրել նաև դիմացինին այդ ամենը, մոտիկ է կանգնում ավելի ջերմ զգացողություններին, որոնցով պարուրված է եւ որը փոխանցում է երկի միջոցով։ Կարծում եմ դա էլ շատ կարևոր է մեծացող ու զարգացող անհատականության համար։ Եվ կգի վերադառնալով այսօրվա մեր խմբավարներին, թվով քանի երիտասարդներ օրինակ այսօր կան, ովքեր ցանկանում են դառնալ պրոֆեսիոնալ խմբավարներ։ Կան նման Անշուշտ բոլորը երբ սկսում են իրենց մասնագիտական առաջին քայլերը, բոլորը իրենց պատկերացնում են, որ վերջում իրենք պրոֆեսիոնալ խմբավարներ են։ Չկա ոչ, այսինքն վատ խմբավար, կա վատ աշխատված խմբավար, մասնագետ, կա լավ աշխատված եւ կա գերազանց աշխատի, ինքն ինքնաշխատությունն էլ շատ կարեւոր է։ Ինքնաշխատություն։ Չէ՞ որ մի փաստ կա, երբ համերգը մի պահ պատկերացնենք, որ լավ չի ավարտվել, ոչ ոք չի անդրադառնում կոնկրետ այս կամ այն ջութակահարին, հա, կամ դաշնակահարին, բոլորը խոսում են հենց խմբավարի մասին, որովհետև կարծես թե կամաթ հակամա այդ պատասխանատվությունը հենց իր ուսերին է դրած, թե ինչպես կընթանա ամբողջ համերգը։ Միշտ համերգի հաղթանակած ավարտը դա միշտ վերագրում են երգչախմբին։ Իսկ պարտված ավարտը դա միշտ վերագրում են խմբավարին։ Սա կանոն է, որպես այդպեսին։ Այո։ Մենք կարողանանք ընդհանուր գնահատական տալ երգչախմբային արվեստին Հայաստանի ընդհանուր, հա, ես շատ հաճախ լսում եմ, որ արտասահմանում շատ են գովում հայկական երգչախմբեր եւ ասում են, որ բավականին բարձր մակարդակի վրա է, որքանով է դա օբյեկտիվ եւ որքանով դա իրական է թե ոչ։ Ես կարող եմ անդրադառնալ Շվեյցարիայում ունեցած մեր համերգային շրջագայությանը եւ Բազելի երգչախմբային փառատոնին որպես հատուկ հյուր հրավերը ստանալը եւ մեծ պատվով եւ երջանկությամբ, քանի որ ինքս հանդիսանում եմ Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախմբի տնօրենը նաեւ, կարող եմ ասել, որ Հայաստանը լավագույնն է։ Իրոք, դա այդպես էր բոլորը յուրաքանչյուր համերգից հետո, այնտեղ գիտեք ինչպես էր, տարբեր կենտրոններում տարբեր երգչախմբեր նույն ժամին համերգ էին ունենում եւ մեկ օրյա համերգից հետո, որ ընդհանուր էր բացման օրվանից հետո, արդեն հանդիսատեսը ինքնին կարող էր ընտրել որ համերգին եւ որ ժամին որ վայրում գտնվել եւ լսել որ երգչախմբերին։ Կարող եմ ասել, որ այն օրը, երբ որ մենք ունենում ենք համերգներ տարբեր վայրերում, լեփլեցուն էր դահլիճը, բոլորը հիացած էին այն արձագանքները, այն, այսինքն մարդկանց գովեստի խոսքերը եւ գրած խոսքերը, որ ունենք մենք պահպանում ենք այդ ամենը մեր արխիվի համար, կարծում ես ու ինքդ ոգևորվում ես, որ Հայաստանը այդպիսի ճանաչում ունի եւ ինքը այդպես կարողանում է ներկայանալ դրսում։ Դուք ինչ կավելացնեիք ներողություն։ Այո, մենք ունենք այդ երգչախմբերը, որոնք արդեն ներկայացել են միջազգային ասպարեզում երգչախմբային։ Եթե այդպես ուզում եք անվանապես կոչել իրենց անունները, դա էլ կարող ենք անել, բայց եթե ընդհանուր, այո, մենք ունենք այդ որակը այսօր։ Եվ վերջում, քանի որ մեր ժամանակը ցավոք սրտի սահմանափակ է, Տաթևիկ խնդրեմ, որ ներկայացնեք, երբ եւ որտեղ է տեղի ունենալու միջոցառումը։ Միջոցառումը տեղի ունենալու դեկտեմբերի 6-ին ժամը 2-ին Արամ Խաչատրյան համերգասրահում, սպասում ենք բոլոր հանրակրթական դպրոցների եւ երաժշտական որոշ դպրոցների աշակերտների, որոնք այդ օրը մեզ միանալու են, նաեւ կհավելեմ որ անցած տարի իր ներկայությամբ բոլորիս ոգևորել էր եւ արժեքավոր էր դարձրել այս տոնը առաջին տիկինը, հույսով ենք այս տարի եւս նա իր ներկայությամբ բոլորիս ուրախացնի եւ այդպես կարող ենք հրավիրել բոլորին, այդտեղ նշված է որ հրավիրատոմսերով է, այդ իսկ նպատակով կուզենայի հավելել որ հաջորդ տարվա համար միտք ունենք բացել հատուկ կայք, որտեղ ցանկացողները եւ այլ խմբավարներ կարող են նախապես գրել եւ իրենց մասնակցության համար պահանջել հրավիրատոմսեր։ Շատ շնորհակալություն, մենք այսպես։ Այո, սիրելի հեռուստատող, ես ընդամենը վերջում հիշեցնեմ, որ մենք խոսում ենք երգչախմբային արվեստի միջազգային օրվա արթիվ կազմակերպվող մեծ միջոցառման մասին, որը Արամ Խաչատրյան համերգասրահում է տեղի ունենալու դեկտեմբերի 6-ին ժամը 2-ին, եւ հրավիրում ենք բոլորին, ովքեր սիրում են գեղեցիկ երաժշտություն եւ լավ երգեցողություն։ Իսկ վերջում հենց այդ առիթով հիանալի մի կատարում ենք լսելու, Հայաստանի փոքրիկ երգիչների կատարումը։ Thank you.
Շառնակելով ծրագիրը, կարծում եմ ճիշտ ժամանակն է, որ նաև ներկայացնենք մի ֆոտոյի պատմություն մեր էջը եւ մինչ լուսանկարը ձեր ուշադրությանը ներկայացնելը, հիշեցնենք, որ 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչության հետևանքով Նյու Յորքում զոհվեց, եթե չեմ սխալվում, շուրջ 3000 մարդ։ Եվ այդ օրը երևի թե ամենաանհետալի օրերից մեկն էր Միացյալ Նահանգների համար եւ չի մոռացվի երբեք։ Այո, եւ զետեղվեց Միացյալ Նահանգների պատմության մեջ որպես ամենասև օրերից մեկը։ Ցավալի օր էր, բայց այսօր մենք խոսում ենք այն մասին, որ այդ օրը ստեղծվեց աշխարհի ցնցող լուսանկարներից մեկը ժամանակակից, որը ըստ իս իսկապես լավագույններից մեկն է։ Միայն ֆոտոլրագրող Ջեյմս Նախտվեյը կարողացավ որսալ պա եւ նկարանեց լուսանկար, որը հետագայում դարձավ ժամանակակից քրիստոնյա աշխարհի եւ մամենդականության միջև այդ սիմվոլը, հա, այդ երկուսի այդ իրականության պատկերը, որը փոխանցում է լուսանկարը ամբողջությամբ։ Թե որ մեկի մասին է խոսքը գնում, այս պահին դուք կարողանաք տեսնել եւ իմանալ պատմությունը ավելի մանրամասն։ թվականի սեպտեմբերի 11-ի ողբերգական օրը ֆոտոլրագրող Ջեյմս Նախտվեյը Նյու Յորքում էր, աղետի վայրին շատ մոտ։ Լուսանկարիչը գիշերն էր վերադարձել Ֆրանսիայից։ Սեպտեմբերի 11-ին նա վաղեր արթնացել։ Ջեյմսի համար անսովոր էր, որ ինքը քաղաքում է, քանի որ սովորաբար նա գործողումների մեջ էր լինում։ Նա լուսանկարում էր աշխարհի տարբեր անկյուններում տեղի ունեցող հակամարտությունները։ Ջեյմս Արավոտյան մի գավաթ սուրճը ձեռքին մոտեցավ արևելյան կողմում գտնվող պատուհանին։ Նա հիշում է, որ երկինքը անսովոր կապույտ եւ գեղեցիկ էր։ Նա նկատեց մի խումբ մարդկանց, ովքեր կանգնել էին տանիքին եւ ձեռքով ցույց էին տալիս քաղաքի արևմտյան կողմը։ Ջեյմսը մոտեցավ մյուս պատուհանին եւ տեսավ ծխի եւ կրակի մեջ կորած Նյու Յորքի արևտրային կենտրոնի հյուսիսային աշտարակը։ Մի քանի րոպե անց նա տեսավ, թե ինչպես է երկրորդ ինքնաթիռը մխրճվում հարավային շենքի մեջ։ Մեր օրերի մեծագույն ռազմական ֆոտոլրագրողը միանգամից հասկացավ, որ դա պատահականություն չէ, եւ ծրագրված հարցակում է։ Նա վերցրեց իր ֆոտոխցիկը իր մոտ եղած բոլոր ժապավենները եւ շտապեց դեպքի վայր։ Նա վազում էր դեպի այնտեղ, որտեղից բոլորը փախչում էին։ Ջեյմսը սովորականի պես ցանկանում էր ֆիքսել տեղի ունեցածը, բայց այս անգամ ամեն ինչ այլ էր։ Նա պետք է լուսանկարեր իր հարազատ քաղաքում տեղի ունեցող ողբերգությունը։ Լուսանկարները, որոնք Նախտվեյը նկարել էր այդ օրը, աշխատելով 12 ժամ,
Սեպտեմբերի 11-ի ողբերգական դեպքերի մասին պատմող ամենախորհրդանշական լուսանկարներն են։ Դրանցից մեկում մենք տեսնում ենք փլուզվող հարավային երկնաքերի ֆոնին Սուրբ Պետրոս եկեղեցու խաչը։ Ժամը 10:23-ին գործով տարված նախտվեը տեսավ, որ առևտրի կենտրոնի հյուսիսային երկնաքերը ընկնում է իր վրա։ Հետագայում նա պատմում է, որ այդ պահին մտածեց, որ իրեն ապրելու ընդամենը 5 վայրկյան է մնացել, բայց իսկական լուսանկարչի աչքը նույնիսկ այդ պահին հասցրեց նկատել, թե ինչ գեղեցիկ պատկեր էր իր առջև։ Կապույտ երկնքի ֆոնին նա տեսնում էր ճախրող փոշու թանձր մառախուղ, թրչող երկաթի և թղթի կտորներ։ Դա հիանալի կադր էր, բայց հապաղել չէր կարելի։ Այդ լուսանկարը նրա համար կարող էր կյանք արժենալ։ Նա տեսավ կողքի հյուրանոցի բաց դուռը և հազիվ հասցրեց մտնել ներս։ Շուտով շուրջը մտնեց, բայց բարեբախտաբար հասցրել էր պատը սպարվել և ապահով տեղում էր գտնվում։ Նրա ամբողջ ֆոտոշարքի բոլոր լուսանկարները լուրջ տեղեկություն են տալիս այդ պահերի մասին և փոխանցում են Ամերիկայի պատմության ամենաողբերգական դրվագներից մեկի ամբողջ դրամատիզմը։ Սակայն այս մեկը դարձավ ժամանակակից քրիստոնյաների և մահմեդականների հակամարտության խորհրդանշանը։ Եվ հիշեցնենք եւս մեկ անգամ, որ այսօր առաջին ալիքի եթերում 22:30-ին ունենք հնարավորություն դիտելու հայկական ֆիլմերից հայկական լավագույն ֆիլմերից մեկը։ Մենք ենք մեր սարերը 1969 թվականին նկարահանված հայկական արձակագրականության լավագույն էկրանավորումներից մեկն է այս ստեղծագործության մասին չենք կամենա երկար պատմել։ Հասկանալի է, որ այս ֆիլմը նվազագույնը 3 անգամ դիտել եք եւ այսօր երեկոյան հնարավորություն կա առաջին ալիքի եթերում, ինչպես նշեցի, եւս մեկ անգամ վայելելու նախ հայ մեծանուն գրողի Հրանտ Մաթևոսյանի, նույնքան արժանավոր ռեժիսոր եւ կինոբեմադրիչ Հենրիկ Մալյանի, հայ կինոյի լավագույն երաժշտությունների կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանի ու իհարկե հայ կինոյի գիգանտներ Մհեր Մկրտչյանի, Սոս Սարգսյանի, Խորեն Աբրահամյանի, Ազատ Շերենցի, Արմեն Այվազյանի համատեղ կինոգլուխ գործածը։ Իդեպ Ռևազի դերը, ում հոտից էլ կորել էին ոչխարները, խաղացել է հայ մեկ այլ ականավոր կինոռեժիսոր, վավերագրող Արտավաստ Փելեշյանը։ Հիշեցնեմ, որ պատմվածքի հիմքում իրական պատմություն է, որը պատահել է Հրանտ Մաթևոսյանի համագյուղացիների և նրա ազգակիցների հետ։ Միայն թե իրականում հովիվները դատապարտվեցին 8 տարվա ազատազրկման և նրանցից մի քանիսը պատիժը կրել են ուղիղ աշխատանքային գաղութում և նույնիսկ մասնակցել են Կևյան կամրջի և Ջերմուկ առողջարանային քաղաքի շինարարություններին։ Իրական պատմության մեջ հեգնականը նաև այն, որ գործը դատական ընթացք է ստացել ոստիկանության կրտսեր մի ծառայողի պատճառով, ով կամենալով իրենից ավակին վատություն անել ու արագ պաշտոն զբաղեցնել, մարզկենտրոնի ոստիկանությունում վկայությունը տվել, թե ոստիկանը հովիվների հետ գողացված ոչխարների կերուխումին է մասնակցել, հետո կաշառք վերցրել ու գործը փակել։ Ահա այսպիսի պատմություն է պատահել 1953 թվականին Թումանյանի շրջանի Աղնիձոր գյուղում, և որի հիմքում էլ Հրանտ Մաթևոսյանը գրեց ստեղծագործությունը, մենք ենք մեր սարեր ու այնուհետև վերածվեց կինո սցենարի ու փայլուն կինո ժապավենի։ Սա մենք առաջարկում ենք ձեզ դիտել առաջին ալիքի եթերում երեկոյան ժամը 22:40-ին, իսկ մինչ այդ, եթե դուք ցանկանում եք դուրս գալ տանից և ներկա գտնվել որևէ մի մշակութային միջոցառման, առաջարկում ենք հետևել Աֆիշ մեր մշտական էջին։ Արամ Խաչատրյան, համերգասրահ, Արամ Խաչատրյանի անվան 2-րդ միջազգային փառատոն, Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի հետ ելույթ կունենան Հայաստանի պետական ազգային ակադեմիական երգչախումբը, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Հովանես Չեչիջյան, Մայու Կիշիմա, Ճապոնիա և Մարիա Դոմաշենկո, Ռուսաստան, դիրիժոր Սերգեյ Սմբատյան, սկիզբը ժամը 19-ին։ Հովանես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոն, Մորաքույրը Փարիզից, կատակերգություն, բեմադրությունը Նարեկ Դուրյանի, դերերում Նարեկ Դուրյան, Զավեն Աբրահամյան, Արա Դեղտրիկյան, սկիզբը ժամը 19-ին։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոն, Սիրո զոհերը, կատակերգություն, հեղինակ Վիչիսլավ Կոբյակով, բեմադրությունը Կարո Ղուլյանի, սկիզբը ժամը 19-ին։ Երևանի կամերային թատրոն, Սկոչ և Դիսկի, բեմադրությունը Արշալույս Հարությունյանի, դերերում Լուիզա Ներսիսյան, Ռաֆայել Երանոսյան, Հասմիկ Դանիելյան, Անդրանիկ Հարությունյան, սկիզբը ժամը 19-ին։
Եվ վերջում վայ առաջարկում եմ եւս մեկ անգամ հերոստատիտողներին հիշեցնենք, որ այսօր գրկախառնության միջազգային օրն է, այնպես որ կարող եք այսօր գրկախառնվել, ինչպես ասում են, սիրեք միմյանցս եւ մի գթալ սեր նվիրեք ձեր դիմացինին։ Առաջին ալիքի ուղիղ եթերում Առավոտ Լուսոն էր։ Իսկ աշխատանքային շաբաթը Առավոտ Լուսոյի շրջանակներում կամփոփեն մեր գործընկերները Արմանը եւ Հերմինեն, այս պահին ձեզ մաղթում ենք հաճելի օր ու օրվա ավարտ, ցտեսություն։ Առայժմ։